Նինոց Մինդայի մունիցիպալիտետում վերջերս տեղի ունեցան կադրային փոփոխություններ։ Արշալույս թերթի պատասխանատու պաշտոնը այժմ զբաղեցնում է Լուսինե Վարդանյանը, ով 10 տարուց ավելի աշխատում էր թերթում որպես լրագրող։ Զանգվածային լրատվամիջոցների մեջ տպագիր մամուլն իր դերն ու կշիռն ունի, և քաղաքակիրթ աշխարհում տպագիր մամուլի դերակատարությամբ է որոշվում տվյալ հասարակության զարգացվածության աստիճանը։ Չեմ կարծում, որ այն երբևէ իր դերակատարությունը կփոխի, քանզի այսօր ակնհայտ է այն հանգամանքը, որ մարդկանց մեծամասնությունն ունենալով հնարավորություն օգտվել էլեկտրոնային մամուլից, նախապատվությունը տալիս են տպագիր թերթ կարդալու։ Այսինքն նրանց համար տպագիր թերթ ընթերցելը մշակույթ է։ Մեր արշալույս թերթը լույս է տեսնում 1935 թվականից, անցել է մարտահրավերներով լի ճանապար և այսօր ունի իր ուրույն դիմագիծն ու ասելիքը։ Մենք հանրության համար լուսաբանում ենք շրջանի քաղաքական, տնտեսական, մշակութային և այլ ոլորտների շուրջ թեմաներ, անդրադառնում ենք նաև երկրի կարևոր անցուդարձերին։ Վստահ կարող եմ ասել, որ մամուլն անընդհատ պահանջված կլինի, եթե թարմացվի նոր գաղափարներով։ Նոր խմբագիրը սովորել է Նինոց Մինդայի թիվ 1 միջնակարգ դպրոցում։ Գերազանց առաջադիմությամբ ավարտելով դպրոցը, ուսումը շարունակել է Երևանի մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետի լրագրության բաժնում։ Համալսարանն ավարտելուց հետո մասնակցել է Հայաստանի Հանրապետության շանթ հեռուստաընկերության ներկայացրած մրցույթին, որը բարեհաջող անցնելուց հետո սկսել է աշխատել այս հեռուստատեսչունում որպես հաղորդավարուհի։ Այնուհետև վերադառնալով բնակավայր աշխատանքի է անցել աշալույս թերթի խմբագրությունում, իսկ ահա այժմ հանդիսանում է թերթի խմբագիր։ Ինչ վերաբերվում է անելիքներին, ապա ծրագրեր շատ ունենք։ Փոփոխությունների շեշտադրությունը կլինի թե ձևի, թե բովանդակության վրա։ Հետագա անելիքների և նորանոր ծրագրերի իրականացման մասին կխոսենք, ինձ թվում է ավելի ուշ, ժամանակը ցույց կտա։ Ես միայն կարող եմ ասել, որ մեր խումբը նպատակադրված է աշխատել որակյալ, ճշգրիտ, բազմակողմանի տեղեկատվություն մատուցել իր ընթերցողներին և պահպանել մեր երկարամյա թերթի շարունակելիությունը։ Ուզում եմ նաև լրացում անել ընթերցողների մասին։ Մենք ունենք ընթերցողների բավականին մեծ բանակ։ Ունենք ընթերցողներ, ովքեր մեր շատ ակտիվ թղթակիցներն են։ Մեր թերթի էջերում անընդհատ լույս են տեսնում նրանց գրական ստեղծագործություններն ու թղթակցությունները։ Փարվանա հեռուստատեսության աշխատակազմը շնորհավորում է աշալույս թերթի նորանշանակ խմբագիր Լուսինե Վարդանյանին, նման պատասխանատու և կարևոր գործը ստանձնելու արդիվ։